Հայազգի վարորդ Հրաչի Հարությունյանը այսօրին Ռուսաստանի Դաշնությունում շովինիզմի զոհ է դարձել։ Այս կարգախոսով մի խումբ քաղաքացիներ, ովքեր սոցիալական ցանցերում հանդես են եկել պաշտպանություն հայ վարորդի, այսօր հավաքվել են Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց։ Հայաստանի Հանրապետության ոստիկանները բողոքի ակցիայի մասնակիցներին հնարավորինս հեռու պահեցին դեսպանության շենքից։ Հենց տեղում բողոքի ակցիայի մասնակիցները ստորահավաք սկսեցին, պահանջելով համապատասխան հարգալից վերաբերմունք ցուցաբերել մեր հայրենակցի նկատմամբ, որի վարած բեռնատար մեքենան հուլիսի 13-ին Մոսկվայում վթարի է ենթարկվել։ Պատարի արդյունքում զոհվել է 18 մարդ, վիրավորվել 50-ը։ Ցուցարարները գտնում են, որ եթե Հրաչի Հարությունյանը մեղավոր է, պետք է պատժվի, սակայն նրանք վանդալիզմ են համարում 46-ամյա տղամարդուն կանացի հագուստով հիվանդանոցից դատարան տանելը։ Ոչ մեկ իրավունք չունի մարդու արժանապատվության հետ խաղալ, ներկայացնելով իրան ոչ մարդավայել կերպով։ Դա ուղղակի շովինիզմ է։ Կարևորը այստեղ մարդու իրավունքներն են, նույնիսկ քաղաքական կոնտեքստը այդքան կարևոր չի, ինչքան այն, որ մարդը պարզապես մարդը ստորացվում է անկախ նրանից նա ինչ ազգությանն է, կարող է լինել տաջիկ, կարող է լինել ուզբեկ, կարող է լինել նաև ռուս։ Այսօրվա բողոքի ակցիայի մասնակիցներն են միացել նաև իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Արդյոք եթե այդ վարորդը լիներ սլավոնական ազգի ներկայացուցիչ կամ ռուս, այդպիսի վերաբերմունքի կարժանանար։ Վստահաբար կարող եմ ասել, որ ոչ։ Եվ սա ցույց է տալիս Ռուսաստանի իրավապահ մարմինների ոչ, մեղմ եմ ասում ես, ոչ պրոֆեսիոնալ մոտեցումը գործին և հատկապես ինչ վրդովոցում է դատարանը։ Պարոն Իշխանյանը անընդունելի է համարում Հայաստանի իշխանությունների լռությունը։ Տեղ ունեցած դժբախտ պատարի առիթով միայն Ռուսաստանի Դաշնության իշխանությունների ցավակցել ըստ նրա բավարար չէ։ Հայաստանի արգոս նախարարության մակարդակով և նաև Սփյուռքի նախարարության մակարդակով պետք է բողոքի նոտա հղվի Ռուսաստանի Դաշնությանը, խիստ բողոքի նոտա։ Ակցիայի մասնակիցները ստորագրված պահանջագիրը նետեցին դեսպանատան դիմաց գտնվող նամակատար արկղում։ Կոնկրետ քանակով չեմ կարող ասել, բայց մոտավորապես 2-4 ֆորմատի թուղթ հավաքվել է։ Պահանջում ենք մարդկային վերաբերմունք Հայաստանի Հանրապետության քաղաքացի նկատմամբ։ Նույն քաղաքացիների պաշտպանություն Հրաչի Հարությունյանի Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց բողոքի ակցիա իրականացնել նաև վաղը։